Մենք այս օրերին ավելորդ է ասել, թե ինչպիսի վայրի վերումների ենք վերստին ականատես լինում։ Հայացքներդ մի պահ դարձրեք եւ այլևս նույնիսկ չի էլ կարելի դրա մասին խոսել, այն խուլիգանությունը, որ տեղի ունենում ազգային ժողովի ամբիոնում, ուղղակիորեն կենտրոնում, այն հայհոյալից իրականությունը, որ ուղղակի ի ցույց է դրվում, որոմների ճանապարհով ցույց է դրվում մեզ բոլորից։ Դա վկայում է, վերստին վկայում է այս չարիքի իշխանության այն վախերի մասին ուղղակիորեն, այն ներքին հիստերիկ շարժումներով, արտահայտություններով, ինքնապաշտպանվելու, այսպես ասած, դրսևորման մասին, մեկը մյուսին հերթ չտալով, ամենավերջին խոսքերով, հայհոյանքներով, որի մասին մենք անընդհատ խոսել ենք, անդրադարձել ենք սրան, որով այս խուլիգանախումբը որպես որոմ լցված մեր կյանք թշնամու կողմից դարձել են ուղղակիորեն մեր կյանքի, ուղղակի մեր կյանքի սպառնալիքը բոլոր առումներով, թե հոգևոր իմաստով, թե բարոյական իմաստով, թե ֆիզիկական իմաստով, բոլոր առումներով, մտավոր իմաստով, բոլոր առումներով մեր կյանքի սպառնալիքն են դարձել։